Մենք ենք մեր սարերը հուշարձանի դիմաց ճանապարհային ոստիկանության կազմն է առավոտյան ստուգատեսին սպասում են հանրապետության նախագահին։ Նախագահը վերահաստատում է արդեն ընդունված որոշումը սեպտեմբերից ոստիկանության համակարգում աշխատավարձերի զգալի աճեր լինելու ճանապարհային ոստիկանության համար առավել շոշափելի մոտ 35-40%-ով։ Լավ լուրերի հետ նախագահ Հարությունյանը նաև ճանապարհային ոստիկանությունից իրականկալիքները վերահաստատեց։ Յուրային հասկացողություն, արտոնյալ հասկացողություն մեր երկրում չպիտի լինի։ Եվ ձեզ ունեք այդ հնարավորությունը։ Չկաշկանձեք որևէ մեկին կարգի հրավիրելու, որևէ մեկի նկատմամբ օրենքը կիրառելու առումով, որևէ մեկին ձեր սա հանրական պահանջ, եւ նաեւ մյուս կողմին իմացեք, որ զանգ չի լինելու։ Ես զգուշացրել եմ պետական բարձրաստիճան պաշտոնյաներին, որևէ մեկի զանգի արդյունքում լինելու է պաշտոններից ազատում, սկսած զանգողից, հետո կատարողից։ Ձեր ամեն մի քայլ դա պետության դեմքն է, դա պետության նկատմամբ պատկերացումն է լինելու։ Ոստիկանության ներկայացուցիչների համար դա պետք է դիտարկվի որպես ուղենիշ։ Առաջերտին օրենքը պետք է գերակայի եւ հավասարենի բոլորի համար։ Իհարկե, քանի որ մենք գիտենք, որ ճանապարհային ոստիկանությունը ցանկացած հանրապետության դեմքն է, քաղաքավարի վերաբերմունք բոլոր հյուրերի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության եկող բոլոր քաղաքացիների, ընդհանրապես բոլոր քաղաքացիների նկատմամբ, եւ իհարկե բոլոր տեսակի իրավախախտումների նկատմամբ դինենք անհանդուրժողակ։ Զբոսաշրջիկների հյուրերի հանդեպ վերաբերմունքը պետք է հիմնված լինի այն մոտեցման վրա, որ նրանք ամենայն հավանականությամբ տեղական երթևեկության հետ կապված որոշ մանրամասների կարող են տեղյակ չլինել, հիմնավորել է Արայիկ Հարությունյանը։ Նախագահը կատարված աշխատանքն էլ չի մոռանում։ Նախորդ տարվա համեմատ ընթացիկ տարվա վերջին 3 ամսվա ընթացքում տեսանելի աճել է արձանագրված խախտումների, կտրուկ նվազել ճանապարհատրանսպորտային պատահարների արդյունքում մահացածների թիվը։ Կարող եմ առանձնացնել զոհերի քանակի նվազումը մի քանի անգամ։ Եթե նախորդ տարի վերջին 3 ամիսներին պատահարների հետևանքով զոհվել էր 16, այս տարի 3 քաղաքացի, կապված ճանապարհային երթության կանոնների խախտումների հետ, իհարկե իհայտ բերման քանակը նույնպես ավելացել է, կարելի ասել կրկնակի։ Կես կատակ, կես լուրջ նաև Հանրապետությունում իրականացվող ճանապարհաշինական ծրագրերին է անդրադարձ եղել։ Բարեկարգ ճանապարհները սահմանված արագությունը գերազանցելու հնարավորությունն են ավելացնում ճանապարհային ոստիկանության աշխատակիցների ուշադրության կենտրոնում նաև նորակառույց ճանապարհներն են։ Երկրի ղեկավարը վստահեցրել է, որ արդյունավետ ծառայության համար տեխնիկական միջոցների խնդիր չի լինի։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Արաքելյան, օր։